Մեկ օր դերասանուհու կյանքից։ Այսօր ես նկարահանման եմ գնալու ոչ թե բարձր տրամադրությամբ, այլ բարձր ճնշումով։ Այո, մեր մասնագիտությունը կախված չի առողջական վիճակից և տրամադրության տատանումներից։ Այն դերասանները, ովքեր անցել են թատրոնի դպրոցը և երկար տարիներ ծառայել են թատրոնին, գիտեն, որ ներկա չեն գտնվում աշխատանքի միայն մի դեպքում, երբ որ էս աշխարհից հեռացել են։ Այո, պատկերացրեք, որ դերասան լինելը այնքան էլ հեշտ չէ, ինչպես որ թվում է։ Առաջին հերթին դու պետք է կարողանաս առանձնացնել անձնական կյանքը մասնագիտական կյանքից, ունենաս բարձր կենտրոնացում և ամենակարևորը՝ լինես ստրեսակայուն։ Դե իհարկե, առանց սիրելու և նվիրվելու այս մասնագիտությանը ոչինչ չի ստացվի։ Ցավով եմ ասում, որ դերասանի մասնագիտությունը այս օրերին դարձել է շատ հասանելի և շատ հասարակ մասնագիտություն։ Բայց իրականում դա ընդհանրապես այդպես չէ։ Ես հույս ունեմ, որ մի օր անպայման այս մասնագիտությանը էլ ավելի լրջորեն են վերաբերվելու։ Եթե ինձ դեռ չես հետևում, սկսիր հետևել, որովհետև իմ էջում նման պատմություններ հաճախ են լինելու։